Սարա, դու պարել գիտես, Սարա։ Է, կասկածող եմ մանգալիս, մի հատ դեմքին պիրուետ անեմ։ Հեյ, ծովան ճատեց! Երեխ եք բոթասներս տեսել եք։ Կարող եք ես դնեմ ես սումքիտ մեջ առաք եմ թող մախ։ Ստուդիայից երբեք ոչ մի բան չի կորել, իսկ այսօր կորել է։ Մանեիս նեղացած եք, չես կարծում, չէ՞, որ ընկերսոնան քեզ չի վստահում։ Ես չեմ զարմանա, եթե փոքր աղբորը կատվի կերտա։ Այսօր դու գնատոն հանգստացի։ Բայց ինչի՞։ Հաշվում եմ մինչև երեքը ու դու էլ ստեղ չես։ Արա, կարող ես քո համար գրադարանը վարուհի եմ արա։ Այս ամեն ինչից լավով չեմ առնում։ Կարո՞ղ ես վրայից։ Ես ծովը խոզուկ է խեզ կաշտվ է հետը, տախպել։ Շում, վախանում եմ պատկերս եմ ինչ համտքով անցել։ Նես չի դու ոգի ես։ Արդեն գիտեք ով ասել ընկեր Սոնային։ Հա, գիտենք։ Ճամփաս հերու քարքարոտ։ Արես բեսամտ ուրախ եմ, որ ձերպես պանյատով տաղեկ են մնացել։ Ջան, հոպարս։